կարծես ոչ մի։ Բայց ընդդիմությունն էլ է նույնն արել։ 2021 թվականին ընդդիմությունը խոստացավ, հիշում եք, կրելու ենք։ Հա, խոստացավ, որ գալու ենք ազգային ժողով, որպեսզի հեռացնենք Նիկոլ Փաշինյանին։ Հաճելի անի, չեղավ։ Նիկոլ Փաշինյանն է ասում, չեղավ։ Եթե ինչու է տարբերվում։ Եթե 2021-ին Հայաստան խմբակցության մասին եմ ասում, հայտնվեր ազգային ժողով, հաջորդ օրվանից դուք տեսնեք, որ այսպես ասեմ, շատ ջերմ նորմալ հարաբերություն է, ինչ որ օրենքների քննարկում է, ամեն ինչը հեզասահ լինում, ինձ մեղադրեք, բայց 2021 թվականի առաջին նիստին մեր ֆրակցիայի որոշմամբ է կատարվել։ Ելել եմ հայտարարություն եմ արել, որ Նիկոլ Փաշինյանը մեր համար մնում է դավաճան, Արցախի հարցում, Հայաստանի ապագայի հարցում ամբողջությամբ զիջող, բայց ցավոք սրտի խորհրդարանական ընտրությունների ձայների քվեարկության արդյունքում պարտադրված ենք լինելու օգտագործենք խորհրդարանի հարթակը, շարունակելով։ Եվ ոնց օգտագործեցիք,